Parayergo sireli hayrına gisner anus apo chaparyan yev aisoron merhyrne harazanot pjishk yev mdavoragan u filosofa yev khogalu varbet doktor Vagharshak Philosyan Parayergazek doktor Parayergazek mek antsial yergu hagortumneru entaskin pavagan hedakragan nyuteru masin khozetsank pidi sharnagink mer zurutsu vorovedev asteroidin ait gesagan jamere pavararchein ուրեմն նախախնամական հարցումը դոկտոր Ձեր ինչու այս ասված այնպես մռավ որ այս կան շոշափելի թիվով հայեր ամերիկայի միացյալ նահանգներ կան ես որ իմ գալն եմ հիշում լրիվ ուրիշ մտքերով եկա ես գալը լրիվ ուրիշ նկատառումով է մողումներն ուրիշ են Ես հիշում եմ իմ գիտական ղեկավարը, որը անվանի վիրաբույժեր խորհրդայի միությունում, մտեր իմ զրույցի ժամանակ, ոնց որ այսօր խոսում ենք իրար հետ և հեռուստատետողների հետ, ինքը ասեց, գիտես, ասեց, մեր կառավարությունը, խորհրդայի միության կառավարությունը, ինձ թույլ չի տալիս երկու շաբաթից ավել ամերիկա մնամ։ Ասի ինչու, չգիտեմ, ասեց, այդ երկիր մի հատկություն ունի, փոխում է մարդու։ Հետո ինչ, ասեց երկու շաբաթվա մեջ ես պետք ինչ նորություններ կա հավաքեմ, վերցնեմ, կարողանալիս անեմ եւ վերադառնամ խորհրդայի միությունում դրանք ներդնելու համար, որովհետեւ մի բան հասկանալի որ ես երկիրը հարուստ լինելով մեծ գումարներ եմ ներդրել ամեն բնակավարում ներառյալ բժշկության մեջ։ Հանկարծակի ես իրեն մոտ դիսերտացիա եմ անում, որը կիսատ մնաց, իրեն մոտ իրենից սովորեցի բավական վիրաբուժական նոր բաներ Միքայելյանի ուսուցիչներ իմ ամիջական ղեկավարի, այդ ժամանակ որ մտածեցի հանկարծ հնարավորություն կա ամերիկա գալու, ես ասեցի, իմ ղեկավարը երկու շաբաթ է գնում, ես հնարավորություն ունեմ մշտական գնալու։ Եվ դու մի բան գիտեմ, որ այս ամերիկան պարզվում է ովիր չունի, ովիր չունի, ես երկիր, այսինքն տոմսը առն դուրս ես գալիս, այդ է չգիտեի ես, ուրեմն մտնելն է դժվար ես երկիր, գալը սիարկե եղավ Այնպես որ այդ հեքիաթներով եկա, մեկ է պարզվեց, որ Երանի անգլերեն գիտեցած կա, Երանի մի քանի գիրք ավել կարդայ, Երանի մի քիչ իմ մեջ եղած մոլախոտերը հանած կա, այսինքն այդ ճղայնության, մեծամտության, վրեժխնդրության, նախանձի, ինչ բացական կողմեր որ ունես, Ամերիկա եթե եկել ես առանց սրանք արմատախիլ անելու, հե, հետ գնա, մաքրիմյան, երկիրը չի անդուրժի դրանք։ Չնայած աշխատում եմ վրեն, բայց էլի չի անձի, որտև մեր բոլոր արարտները մոլախոտեր են։ Մոլախոտն ինչպես է աճում։ Տանտերեց ժամանակին մոլախոտը արմատի չի փոքե։ Ժամանակին մեր ծնողներն են անում։ Ամերիկա գալը սա գալ չի։ Ես Երևանի օդանավակայանում անպայման հոգեբան կդնեի, հոգևորական կդնեի, Սոցիոլոգիայի մասնագետ կդնեի, մի քիչ Ամերիկայից հասկացող մարդ կդնեի ու կասեի, այն երբ որ գնում ես Ամերիկա, պատրաստ ես թե չէ։ Այդ երկիրը քո կարիքը չունի։ Բայց եթե գնացել ես աշխարհի ամենազարգացած եւ հարուստ երկիրը, դու պիտի հաստատել կարողանաս քեզի քո շնորհներով։ Քիչ չփիլիսոփայենք, մենք արդեն Ամերիկայում ենք։ Գործը հասել է նրան, որ մենք ունենք մի կազմակերպություն, որը կոչվում է Հայդատ։ Որի մասին են որը մի քիչ իհարկե ոչ ենքան գովեստով խոսեցինք, որ արել է, բայց Հայդատը կարողացավ այսօր այնպես անել, որ 100 ամերիկյան սենատորներ, նախորոք պատրաստված, որ այս բիլը, այս որոշումը պիտի անցնի միաձայն, փորձում են, երկու հոգի դեմ են դուս գալիս, երկրորդ փորձը, 5 հոգի դեմ են գալիս, Էրդողանը եկել Ամերիկա այդ օրը, Պրեզիդենտը խնդրում է, որպեսզի իր ամենամոտիկ վստահելի մարդկանցից մեկն ասի, գոնե դու մի հատ ասա, չէ, որովհետև միաձայն է ասնելու։ Եվ ասում այմար Էրդողանն եկել է, եկեք այսօրը չանցկացնենք այս բիլը, ինչ կնելի հյուր ա եկել է, լարվածել ենք հետո։ Եվ ինքը իրոք այդ օրը չի թողնում, երրորդ փորձ անցավ եւ ահա եկավ չորրորդ փորձի տեղը եւ եկեք այսօր հիշենք միած Սեդա մայրիկին։ Ով է Սեդա մայրիկը, ոչ մեկը չգիտենք, բայց այդ Սեդա մայրիկը այնպես է հայ մոր գուրգուրանքը տվել, Կուբայից եկած փախստականի որդուն Մենանդեսին, որը տնից թողել է փախել է, Ռոբերտ Մենանդեսին, այո, որը ջարդել է տան մեջ եղածը, որովհետև նեղացել է ծնողներից,
որ ընտանիքից է փախե դուրս հանկարծ իր դայակը, սետա մայրիկ, որի համար չի կանչվե, վճարել են եկել է նայում է իրենց երեխային, սետա մայրիկը գնում գտնում է սրան փողոցներից, ես մենանդեսին, որ անցկացրեց հայկական բանաձևը, ինչ է ասե, աբոջան, բալիկ ջան, ես իհարկե ներկա չեմ եղել, բայց պատկերացնում եմ այդ միտքը ոնց է ասում, ընտանիքի չեն նեղանում, ծնողի չեն նեղանում, շփվի, իմացի, ինչպես եղավ այս թյուրիմացությունը, հետ արի, ես քեզի կասեմ ինչ է եղել, գնում, խոսում է ծնողների հետ, գալիս է, ես բռնկում, ծայրագույն քայլերի գնացող, մենանդեսին 14-16 տարեկան, նստի բալիկ ջան, իրական դեպք այսպես եղի և ինքը կետարկետ բացատրում է, մենանդեսը ներում է ծնողներին, ծնողները երախտապահ են, երախտապարտ են սեդա մայրիկին, որը մի այնպիսի ընտանիք տնելու շնորք ունի, որ կուբացի էմիգրանտների ընտանիքն է փրկել։ Ասի նախաքնամական է։ Նախաքնամական է։ Այսինքն մեր ներկա ժամանակներու հայ ամերիկա ժամանողները, պիտի չսեի հայ էմիգրանտները, հայ ամերիկա ժամանողները պետք է լավ գիտակցին, որ ընդհանրապես ամերիկահայությունը, հին ամերիկահայությունը այնպիսի խոշոր վաստակ ունեցած է, և ամերիկայի մասշտաբով, և հայկական իրականություններն ես, այսինքն ես գիշեմ, որպես բադանի երիտասարդ լիբանանի մեջ մեծերուն խոսակցությունը գլսեի, որ ասինչ օգնությունը ամերիկահայերը գրկեցին, ասինչ բարերարությունը ամերիկահայը առավ, ուրեմն Հայաստանի մեջ նալ ցեղասպանության օրերուն ալ, դարիներուն ալ, ուրեմն հին ամերիկահայերը նախախնամական առաքելություն իրականացուցած են, ադրամար է, որ իրենք էլ խոշոր մաս ունին մեր ժողովրդի թիմացկունության մեջը, մեր ժողովրդի հիմագվա քույտյան մեջը։ Հայրս, որ դիքոր էր կարդում, մի պահ էր գալիս, մեզ է ասում էր, եղբորս ասում էր, խոսք տվեք, որ չեք լացելու, կկարդամ։ Եվ ես հիշում եմ, խեղճ հայրս են պահը, որ գալիս է, արդեն հավակում է, գիքորի իրերը արդեն մահացել է, բան, ինքը, մեկ է տեսնում ենք իր ծայնալարերը խզվեցին, մեկ է տեսնում ենք ինքն է լացում, մեկ է տեսնում ենք ես ու եղբայրս չենք դիմանում, այն օրը սեդա մայրիկի շնորհիվ մենանդեսը Թումանյանի հոգեվիճակի մեջ մտավ, ով լսում է մենանդեսի ելույթը ակտուստերի տակից, արձունքները գալիս են։ Նա երախտագիտության քայլը կատարեց, հաղթահարեց վախը, սենատում ասեց, թուրքից ենք վախենում, ճիշտը չենք կարող ասել, այս բիլը պիտի անցնի 100%-ով։ I'm deeply grateful to Senator Cruz for her stalwart leadership on this issue, to the 27 other senators from both parties who have co-sponsored the resolution and demonstrated their commitment to the truth, and the truth is finally will set us free. I am thankful that this resolution has passed at a time in which there are still survivors of the genocide. We'll be able to see that the Senate acknowledges what they went through. With that, Madam President, I yield the floor. Եվ մենանդեսի վերջի խոսքը, բոլոր հայերը իմ համար սեդա մայրիկ են։ Ամեն, ամեն, իսկապես որ սեդա մայրիկի պատմությունը բոլորիս համար ներշնչման աղբյուր է և լավ օրինակ պետք է ծառայի, որ մենք ամերիկա չենք եկած միայն դնդեսական հաջողություն իրագործելու, միայն մեր կարիերաները ապահովելու, մեր ուսումը ապահովելու, իսկապես որ ես կուրախանամ, որ
դլսեմ հայ ժողովուրդը ոչ միայն մեկ, այլ 10 քրկրկրոյաններ ստեղծած է, քրկրկրոյաններով ծնունդ տված է։ Բայց նաև պետք է նաև մենք հետևինք մեր առաքելության, չենք կրնար մենք մեզի ասել, որ Ամերիկա հասած ենք, հետևաբար փրկված ենք, ուրեմն կնշանակի, որ անդարբեր պետք է մնանք մեր շրջապատեն, հոգ չէ թե Հայաստանյաց առաքելական եկեղեցին իր պատմական առաքելությունն շեղեր է, հոգ չէ թե ազգային գարույցներ, AGB-ի նման, Թաշնակցության նման, Արևմտյան Միացյալ Նահանգներու մեջը, Թեքիա Մշակութային Միության նման, ANC-ի նման, որ վերջերս գիշեք դոկտոր Թուգալ այդ մասին ելույթ ունեցած է ճիշտ օրին և Հայկյանքի մեջնալ մենք հոտվածով անդրադարձած ենք ձեր ելույթի մասին, թե ինչպիսի խայդարագություն ստեղծվեցավ Խրիմյան հայրիկի այդ բազմոքիրի դալուն արդի։ Մի քիչ մեղմ կուզեի կնայք, լավ չարեցին, ես չէի վերցնի, եթե առաջնորդը լինեի, միտույնը պետ չէր հետի, հարցի դեի պատասխանը։ Այսին մեկ խոսքով, սիրելի հերոստատիզոներ, այստեղը ձեր առաքելությունը նախախնամական է, ձեր մասնակցությունը, ակտիվ մասնակցությունը փրկելու համար, ուժեղացնելու համար, առողջացնելու համար մեր հոգևորական, գրոնական և քաղաքական, մշակութային, ուսումնական հաստատություններում փրկությունը գենսական է, եթե սպիրկի տարածքին Ամերիկա հայերը, միջին արևելքի հայերը, Եվրոպայի, Ավստրալիայի, հարավային Ամերիկայի և այլ շրջաններու հայերը գրծած են կոյատևել որպես հայ, իրենց հայեցի տասերագության ճանապարհով, որ իրենք կարողացած են կոյատևել, իրենց հայկական ոգևը, որ ինչպես որ դոկտորը խոսեցավ այդ մասին, այդ բոլորին շնորհիվ, որ կարողացած են թիմակալել, ցուլման բոլոր վտանգները և շարունակել և հասնել մինչև այստեղ, հիմա մեր սերունդին հերթն է։ Հարցիդ պատասխան, ես նոր մենանդեսի մասին պատմելով, ես իր վիճակի մեջ ենք, ես ինքս իմ զգացականը դժվար տիրապետեցի, ինք սկսեց ստանել, իմ ձայնը փոխվեց, խոստովանում եմ, ներդաշնակությունը խառնվեց, ինչու, վեր հիշելը, վեր ապրելը, դամար հենց զգում ես, ցավոտ բան ես հիշելու, հուզից ես հիշելու, նախապատրաստվի, հետո խոսի, ինչու ենք եկե Ամերիկա, լրիվ ուրիշ շարժառիթներ էր Ամերիկա գալուց, բայց որ մենք եկել ենք այստեղ հարգելի հեռուստադիտող, հայտնի է, որ Ռուսաստանից Հայաստան երկաթգիծը քանդված է Աբխազիայի սահմանում և ցավոք սրտի չարությունը հասել այն աստիճանին, որ Ադրբեջանը վճարում է և օգնում է Վրաստանին, նույնիսկ ավել է վճարում, որպեսզի Վրաստանը չնորոգի այդ մասի։ Սա շատ կարևոր նյութ է, պիտի խնդրեի հերոստա ստուդիոյի մեր աշխատակիցեն, որ այդ լուսանկարները, որոնք դոկտոր Փիլոսյանի խոսքերուն հետ գաբունին, մեկնաբանություններուն հետ գաբունին, պիտի խնդրեի, որ այո, ուրեմն քարտեզի վրա տեսնենք Աբխազիան, այո, ուրեմն հիմա գտեսնեք երկաթուղակիցը, խնդրեմ դոկտոր Փիլոսյան։ Ուրեմն Օչամչիրից մինչև Վրաստանի սահման եկող Ինգուրի գետը կիլոմետրերով երկաթգիծը քանդած է, երկաթուղու այդ ձողերը… Հաջորդ նկարը, այո, մեկադալ, հաջորդը, այո… Քանդվել է ուղղակի, արդեն շուրջ 25-30 տարի է սա չի աշխատում, սա այն գիծն է, որը ցարի ժամանակ կառուցվել է, որով երկաթգիծն եկավ, մտավ Ալավերդի, Երևան, Լենինականի կողմերը, Ղարս գնաց, իջել է ներքև, Ջուլֆա և այլն, այժմ սա չի գործում և ժանգոտում է, Նիկոլից չսպասենք մեծ բաներ, հայկական հեղափոխությունից մեծ բաներ չսպասենք, շրջափակված երկիրը չի կարող մեծ թռիչք կատարի, մեր կապը մեծ մեր հյուսիսի բարեկամի հետ կտրված է, այնպես են խոսում մետաքսի ճանապարհի մասին և իսկապես փողը դրել են և կառուցել են Բաքու, Ղարս, Ջեհան և այլ գծերը, ընդունում եմ, լավ է, թող գնա, առ համարել են Գյումրի Ղարս գիծը, ուրեմն մենք Ամերիկա ենք եկել խնդիրներից մեկը, ձեր ներկայացուցիչներին զանգել,
զանգել անկայի գրասենյակ Սամեր հայդատի խումբն է, որոնք իրենց կապերն ունեն կոնգրեսում, իրենց ANCA, Western Region. Western Region. Անպայման անդամագրվեք հայդատին, որ պետք է վերականգնել, վերանորոգել, ուղղել, այդ փայտերը փոխել, նոր երկաթներ դնել, մեծ գումար չի Ամերիկայի համար, մի քանի տասնյակ միլիոն է, որպիսի Աբխազիայից եկող երկաթգիծը հասնի Հայաստան. 10 րոպեն, 15 րոպեն մեկ մեծ էշոլոններով, տասնյակ վագոններով Ռուսաստանից Հայաստան է եկել ապրանք, այժմ 30 տարի է, ցավոք սրդի, ոչ այդքան բարի հարևանները մեր, այնպես են անում, որ մենք մնանք մեկուսացած, եթե դուք ուշադիր լինեք, մեր հարևան մեզի լավը չկամեցող մարդկանց, չեմ ուզում բացական բարեր օգտագործեմ իրենց հանդեպ, այնպես են խոսում, որ դուք այդպես էլ կմնաք մեկուսացած, ինչու, հիսիսից հարավ ճանապարհը չի գալիս, Ռուսաստանը բերել է զորք է դրա Հայաստանում, բայց եթե դրանց պետք է օգնություն, զինամթերք, եթե գնացքը չի աշխատում, ո՞նց են բերելու, ինքնաթիռով ինչքան կարող ես անել, կարճ ասած, այսօր նոր խնդիր է ձևակերպվում, ցեղասպանության բանաձևը ճանաչելուց հետո ակտիվանալ, հետևել հայդատի աշխատանքներին, հետևեք հայ կյանք թերթին, հետևեք այն հաղորդումներին, որով Ռուսաստան, Հայաստան, Վրաստանի միջով անցնող, ինչու ոչ նաև Դերբենդ, Ադրբեջանի միջով անցնող ամերիկան օրենք ունի, այն երկիրը, որը խոչընդոտում է Ամերիկայի օգնությունը հասնի իր ուզած տեղ, այդ երկիրը զրկվում է Ամերիկայի օգնությունից, սա բանաձև կա, պրեզիդենտ Օբաման հունվարի 1-ին ստորագրում է, որ այդ բանաձևը պետք է չաշխատի, ինչի, կոմֆորտ էր անում իրեն համար, չէր ուզում գնարքացության, ինչու ենք եկել Ամերիկա ասեցիր, այժմ այդ խնդիրը ծագել է։ Այո, ես համաձայն եմ դոկտոր, մենք որպես ասենք Ամերիկա հայեր եւ ընդհանրապես սփյուռքի հայեր եւ ընդհանրապես ողջ հայությունը ճիշտ է, շատ գենսական խնդիր ունենք մենք հայոց ցեղասպանության հետ գաված արդարադատության արդարապահանչության ասենք նպատակը հետապնդելու մեջ, բայց նաև պետք է մենք այսօրվան Հայաստանն ու Արցախը զույգ հայկական պետությունները բահենք, բահբանենք, զորացնենք, որովհետև Արցախյան պատերազմի հաղթանակեն ետքը Հայաստանն ու Արցախը հայտնված են դնդեսական պատերազմի մեջ, շրջապակված են, այո, շրջապակված են, պաստորեն շրջապակված են, եւ դոկտոր Փիլոսյանին մտահոգությունը շատ դեղին է, արդարացի է, մենք այստեղ Ամերիկայի մեջ պետք է մենք մեզի քաղաքական օրեն զորաշարժի ենթարկենք եւ առաջացնենք մեր բոլոր գազմագերություններուն, որ ներառյալ Armenian National Committee-ին, Armenian Assembly-ին, Armenian Rights Council of America, բոլոր այդ ակտիվիզմ ասենք զարգացնող գազմագերություններուն եւ բոլորսալ յուրաքանչյուրսալ որպես հայ անհատներ, Ամերիկա հայեր զորաշարժի ենթարկվելով ակտիվիզմը ցուսաբերենք, որպեսի Ամերիկայի ֆեդերալ կառավարությունը մեզ այդ մտահոգությունը մնայուն գերբով իրենց ուշադրության առարգան դարձնենք, որպեսի դոկտոր Փիլոսյանին այդ ասածը շատ կարևոր է, ես ճիշտ անգեղծորեն այդ մարամասյունը մորցած էի, գարտացած էի ժամանակին, նաև USA Armenian Latvia հայկենքի մեջ հոտվածներով անդրադարձած էինք, բայց դեսեք խոգալին, խոգալուն ուժը ուր է, դոկտոր Փիլոսյանը խոգալով այս կարևոր հանգամանքը մեջտեղ բերած է, ես շնորհակալություն գայտեմ դոկտոր, որ ասիկա Հայաստանի անվտանգության հետ գաբ ունի, ինչպես կրնա Հայաստանը, որ թարերու ընթացքին թեպի հյուսիս եւ հյուսիսեն թեպի Հայաստան օրական ինչսիկ մեր զորուցի ժամանակ 200 գնացքներ է գնում գալիս, ինչ ուսումնասիրություն կատարած է դոկտորը, ուրեմն 200 երկաթուղային երթևեկություն իրականացած է այդ երկաթուղակիցը, եւ այդ երկաթուղակիցը այսօր անշարժության մատնված է եւ ուրիշ բան մնաց է, Ադրբեջանը պայման է դրել Վրաստանի առաջ, ես քեզ ավել կվճարեմ, մենակ չթողնես, ասի անընդունելի բան է, բոլոր քաղաքագիրտ աշխարը հատկապես արևմուտքի ժողովրդավարական համագարկերով առաջ կացող պետությունները չեն ընդունի, որ այսպիսի
Aba markayin getsvatsk tsutsapervi voch Azerbayjani gome, voch Vrastani gome, voch al Turkiyayi gome, vorovhetev Hayastanı shirchapakvats yergir lalov iravunk uni martasiragan yergatugakidzi gortzuneyutyunը abahovelu, abahovvats desnelu իր մասնակցությունը ֆերելու որովհետեւ իր դնդեսության նորմալ աճը արականա։ Աբուջա Մարքսը ասում էր հեղափոխությունները պատմության լոկոմոտիվներն են, այսինքն գնացքը շարժող մեքենան, լոկոմոտիվ։ Հիմա հեղափոխություն եղավ, մենք լոկոմոտիվից զրկվեցինք։ Այո, այո։ Ուրեմն սիրելի հայտնագիտներ, ինչպես որ գտեսնեք, մենք ճիշտ է ընդամենը 12 միլիոն հաշվող ժողովուրդ ենք, 10-12 միլիոն աշխարհով մեկ, բայց ըստ երևույթին մեր ազգին թիմակալող խնդիրներն ալ երևի բազմազան են, վնաս չունի, ինչպես որ ժամանակին քրող Անդրանիկ Զարուկյանը ասավ, հայը ասավ, հայությունը ասավ, գրնա ալա, որ դիեզերքի ամենա փոքր ազգն է, բայց ամենը հերուն փայլատակողը։ Լավ պետք է։ Ուրեմն հիմա մենք գալ մեր այս դժվարին կացության մեջը, պետք է վերազարդնեցնենք մեր հավատքը սեփական ուժերով անդեպ, եւ այս հասկացության ես լրիվ համաձայն եմ։ Ով ունի ծանոթ սենատոր, ով ունի ծանոթ ասամբլիմեն, ով ունի ծանոթ կոնգրեսմեն, զանգել, գրել, կապվեք Հայդատի հետ, կապվեք հայ Armenian Life-ի հետ։ Հարգելի հերոստատիտող, տունը նստելով, վայ-վայ անելով, դիվան քշելով, շիշտ դարկելով այս հարցը չի լուծվում։ Ինչու ենք եկե Ամերիկա, խնդիր է ցակել, կյանքը տվել է մարտահրավեր, իմ պատասխանը պետք է բռնի մարտահրավերին, չբռնեց։ Իմ պատասխանը պետք է բռնի մարտահրավերին, չբռնեց։ Չբռնեց, սրանք սխալներն են, փորձ եմ անում, բռնեց, երկաթկիցն աշխատեց։ Շատ գենսական է։ Ուրեմն, երբ որ ես ամփոփեմ այս միտքը, Ամերիկայի դուրը չի գալու, որովհետև ինքը ուզում է Ռուսաստանին սահմանափակել, բայց մենք գիտենք, որ այսօրվա օրը այնպիսի վիճակ է, որ ոչ թե ես ռուսամետ եմ, ոչ թե ես իրենեմ կանչում, եթե ունեք այլ ընդրանք, համաձայն եմ, Ամերիկայի դուրը չի գալու, սա որովհետև Ռուսաստանը ուղիղ դոկտոր, Ամերիկայի չէ, Ամերիկայի մեջ հաստատված որոշ multinational corporation-ները, այսինքն բազմասկյան կարուղի խոշոր ընկերությունները, military industrial complex-ը, որոնք նույնիսկ Ամերիկայով հետաքրքրված են, միայն իրենց չեփական շահով հետաքրքրված են, անոնց է, որ թուրը չի կար, եւ անոնք գուզեն ամեն քնով ամերիկան նույնիսկ ըստերգացնել։ Այդու համար է, որ հայը նախաքնամական առաքելություն ունի Ամերիկայի մեջ, եւ որպես Ամերիկայի քաղաքացի, եւ որպես ամերիկահայ Ամերիկայի քաղաքացի, եւ Հայաստանի նման ինքնավար ասենք ինքնիշխան պետություններու անգես բարեկամ, եւ քանի որ վերջապես ինչքան է լինելու, որ ձեր թերթը տպվում է Մաշտոցյան ուղագրությամբ, Երևանյան թերթերը տպվում են աբեղենական ուղագրությամբ, սա ոնց ենք հաշտեցնում, սա կապ չունի ռուսի հետ, կապ չունի թուրքի հետ, ադյալ ուրիշ նյութ է, այս զրույցի այս մասը պարոն Փաշինյանը տեսնու, ով է իրեն խանգարում, Ալիևը մեկ գրիչի հարվածով Ադրբեջանի ուղագրությունը դարձրեց Թուրքի նման։ 6 ամիս առաջ Նազարբայևը հայտարարեց. Ես գործից կհանեմ ամեն մի պետական աշխատողի Ղազախստանում, եթե նա ռուսերենով չպատասխանեց ռուսերեն խոսածող ղազախստանցու հետ։ Եվ 3 ամիս հետո Ղազախստանի ուղագրությունը ռուսականից կիրիլյանից դարձավ թուրքական։ Թուրքալեզու ազգերը հասկացել են նույն ուղագրությամբ գրելու կարողությունը, որ 1921 թվականից բռնի կերպով Հայաստանում փոխվել է, խեղաթյուրվել է, խեղագրվել է, դարձել է նոր, այսպես կոչված հայաստանյան ուղագրություն, որին գիտակներն ասում են Հայաստանում կրթություն ստացած է ներառյալ այսօրվա խոսացող դոկտոր Փիլոսյանը, ինքը գրագետ է, ներողություն, գրաճանաչ է, բայց գրագետ չէ։ Ուտեվ այն որ դու մի բառ օգտագործեցիր, առ ինքնող
արինքնող։ Հետաքրքիր բառ է, հենց դու խոսի Հայաստանում, կասեն ինչ ասեց, որտեվ նոր բառերի կազմման մեջ արեստական ստեղծածաբեղյանականը կաղում է։ Այո, այո, ճշմարտաբար ադալ ուրիշ կոչ մեր վարչապետին, որ քաչություն ունենա, սա որ ինքը կարողանա միավորի Սփյուռքի եւ Հայաստանի ուղագրությունը եւ վերջի քննարկս։ Այո։ Ինչու այսքան ուժ, փող, մարդ, էներգիա է ծախսվում Ռոբերտ Քոչարյանին դատելու համար։ Երկու միտք։ Երբ ես Ռոբերտ Քոչարյանս դարձա նախագահ, ձեռքս դրեցի Աստվածաշնչի վրա, երթվեցի սահմանադրությունը կատարեմ։ Հարգելի Քոչարյան, քաչություն ունեցի, գիտեմ համարձակ մարդ ես։ Աստվածաշունչը դիր նորից, ձեռքդ վրանտիր, ընդունիր, ինչ ես արել մարտի 1-ին, որպես երկրի ղեկավար։ Ընդունի սխալդ, ներառյալ Աֆրիկա գնալ եւ այրուտ սպանելդ եւ բարեկամներին ապահովելը։ Դիր վրան, անկեղծորեն, որպես մի հայ իմ ձայնն եմ անում ազատեք իրեն, այդ մարդը հայության օգուտ տվող է։ Նույն ձևի Սերժ Սարգսյանին։ Բացվի դադարանով ես բռնեմ հենց Եսուս ծայ երկու խոսք այդ հարյուրամյակի ցույցի մասին խոսենք։ Այո, այո, խոսենք նաև շարունակենք միտքը դոկտոր Որդուկը սկսակ, թող քարիքին երկրորդ ամենան հայոց կաթողիկոսյան աթոր զբաղեցնող անսնավորությունը մեջմտնել իր հերթին ցերկը տնե ավետարանի վրա եւ իր խիղճը Ղիղճովը խոսի իր սեփական ժողովրդի հետ, եթե հայրը իրեն սեփական ժողովուրդն են իհարկե։ Ուրեմն խոսի եւ փաստադրի թե ինչպես պատահեցավ, որ 30 միլիոն դոլար, որ հավաքված էր երկրաշարժի օրերուն, որ դնազուրկ ընտանիքներուն օժնեին դուներով եւ այդ տրամները ուր շոկեացան, ինչպես պատահեցավ, որ փոխանակ բատմական գոթողային արժեք ունեցող հնավուր եկեղեցիները փանեցնելու 350 նոր եկեղեցաշինություն կատարած է։ Այսինքն Ռաֆին ինչպես է անհետություն է, ես միշտ հավատացու եղած եմ Հայաստանից արաքելական եկեղեցու արաքելության, բայց այս բարակային ես չեմ հավատար, որ Քարեքին Նեգորտը ոչալ իր զինագից ընկեր այստեղ Արեմդյան Միացյալ Նահանգների մեջ Հովնան arczepiskopos Տերդերյանը այս տեսակ մարտիկը ԵՕ Քարեքին Նեգրորդը արյունագից եղբայրը Եզրասը Մոսկվայի մեջ 75 միլիոն դոլար ծախսած են հարգանք։ Եկեղեցի շինարարության անցնենք, ուրեմն անցնենք ծեր այդ ագնարգած նյութին։ Բիդի խնդրեի, որ տելեստուդիոն մի քանի վարգանի հետ մեզի ցույց տա այդ դեսայերիզը, որտեղ հայրավոր հազարավոր հայեր, բիդի թողեմ, որ դոկտոր այդ մասին խոսի, բիդի խնդրեի, որ այդ դեսայերիզը ցույց տա վիդեո կլիպը, ուսի հրամեսեք դոկտոր։ Գիտեք ինչ, կամ դա դժվարը դեպքը կատարելու ժամանակ դեպքին ճիշտ կնահատական տալն է։ Քիչ առաջ ապոն օգտագործեց մի բառ, որը կոչվում է իրազեկություն։ Իրականությանը տեղյակ է։ Այդ իրականությունը տարբեր կողմեր ունի։ Այն կողմից նայում ուրիշ կերպ, այնտեղից նայում ուրիշ կերպ, այնտեղից նայում ուրիշ։ Իրազեկ է, թե չէ։ Այն ինչ եղավ 1915 թվականին կատարվածին որպես հուշ Լոս Անջելոսում եզակի երևույթ էր, որը տարօրինակ ձևով չստացավ իրեն արժանի արձագանքը ամերիկյան մամուլում եւ ամերիկյան լրատվական միջոցառումներում, այն որ 150 հազարից ավել հայորդիներ, նաեւ որոշ օտարազգիներ, կազմակերպված լուրջ առանց ապակի ջարդել, առանց աղբ ստեղծելու, հակառակ իրեն հետևից աղբ հավաքել, ցավը սրտի մեջ, սակավորի նման, դեպքից 100 տարի հետո ոչ մեկը չէր պատրաստված, ոչ մեկը ուսուցչի կողմը չէր եղել, ոչ մեկը իրեն չէր դաստիարակել, բայց մի հավաքական մի ուժ, մի այնպիսի զանգվածի ձևով, որ ամեն մեկը մի անհատ, բայց հոծ բազմությունը գնում է որպես միասնություն, հպարտանանք։ Սա ոգեղեն է։
խելքով սա չես անի։ Սա հին քրիստոնյական ավանդություն ունեցող անցյալը հարգող, դրանով վեհացնող կողմերը գնացող, անցյալից կրակը վերցնող, մոխիրը քցող։ Մենք կատարեցինք դա։ Այժմ, երբ մենք հասել ենք այն աստիճանին, որ միջալից ուշադիր եղեք, այն հեղափոխությունը, որ կարողացավ անել Փաշինյանը, Հայաստանի ժողովուրդը, հիմնականում Երևանում, նույն քայլը կատարեց։ Հիշում եք ինչ ասաց վերջում Փաշինյանը։ Ժողովուրդ ջան, ամեն մեկը ձեր հետևից ձեր աղբա հավաքեք։ Այսինքն սա տան գործ է։ Եվ ես կուզնայի իրոք Ռոբերտ Քոչարյանը վերկենար, մեկ-մեկ մոտենար այն զոհված մարդի մեկի հարազատներին, գլուխը խոնարեր, ասեր, կներեք, չէի ուզում, եղավ, եղել է, ինչով օգնեմ, ինչով կարողանամ վնասի հատուցում տամ, ինչպես մեղայական գամ, նույն ձևի թող կատարի Սերժ Սարգսյան, այս ազգը, որ կարող է այդ ճակատագրական պահերին համախմբվել այնպես, որ այսպիսի ելույթ ունենալ, այսպիսի հեղափոխություն կատարել, թույլ տանք մեր նախկին ղեկավարներին կաթողիկոս դողմ միջնորդ դառնա, եւ թույլ տանք այդ 11 զոհվածների հարազատներին իրենք ներեն իրենց, ազգի ճակատագիրը ձեռքը վերցրած ուրիշ խնդիրների տակ է, ես կուզեի, որ այս դատական գործը կանգներ, եւ կուզենայի, որ տուժողը եւ ոչ դիտմամբ տուժեցնողը մի հատ իրար հետ խոսի։ Մեկ խոսքով դոկտոր Թրջատապար ժամանակ ասաց Իղավարդին, մեկ խոսքով սիրելի հայրենագիսներ, սիրելի հերոստատի դոներ, շատ գենսական է, որ մենք որպես քիդակցության դեր, որպես, ինչպես որ դոկտորը մեզի փասադրեց, ոգեղենության արժեքը կիցող, ոգեղենությամբ ապրող, հոգևոր արժեքներով ապրող, ճշմարտախոսությամբ առաջնորդվող ժողովրդի զավակներ, ինքնագիտակցությամբ զինված, առաջ երթանք ինքնամաքրման գործընթացը իրականացնենք ազգովին, որպեսզի մենք մաքրության այդ մագարտակին հասնենք եւ ներքին խաղաղության հասնենք, ներքին խաղաղության դիրանանք, որովհետեւ այն ժողովուրդը, որ ներքին խաղաղություն չի գտնար գերդել, համերաշ չի գտնարլալ, այն ժողովուրդը, որ համերաշ չի գտնարլալ, արդարությունը չի գտնար քոյադևել, եթե անարդար գերբով կյանքը առաջ երթա, համերաշխությունը գփլի, որտեղ համերաշխությունը գբացակայի, այնտեղ նաև գբացակայի բազմաբիսի, բազմազան, բազմամագարտակ զարգացածությունը, փառկավազությունը, այնպես որ սիրելի հայրենագիտներ, մենք բոլորս էլ գործընկերներ ենք, դոկտոր, շատ շնորհակալ ենք։ Դու զգացիր ինչ եղավ։ Ես հուզիչ հարցի մոտեցա, ես ինքս իմ հավասարակշռությունը խառնեց հուզմունքը տարավ, բայց լավ է տեղը բերեցինք։ Ադորամարի, որ եթե ես իմ ներսը չեմ կարողանում հավասարակշռել, ուրեմն գե ուրիշ հարց լուծեմ։ Այո, ադորամարի, որ ոգեղենությունը, մտային կարողանությունը եւ ամբողջությունը գենսական է բահբանելը, ուրեմն նույնպես եւ մեր ամբողջությունը բահբանելու առումով պետք է մենք բահբանենք մեր գրոնական եւ հասարակական գազմագերբություններուն առողջությունը։ Եվ ես հպարտ եմ, որ այսօր ամերիկայական մասկը գազմեմ հատկապես արմենիա միացյալ նահանգներու մեջ, որտեղ 4 փրկության նպատակ հետապնդող շարժումներ արդեն սկսած են կորձել ուժեղ գերբով։ Ուրեմն արմենիան թեմը փրկել արքեպիսկոպոս Հովնան Դերդերյանին եւ իր գծորդներին, արեմ հայ եղբայրական Թաշնակցության արեմդյան շրջանը եւ ANCA Western Region-ը հայտարարի ամերիկայի հայտարարի անձնողի արեմդյան շրջանը փրկել դոկտոր Վիկեն Հոսեփյանին եւ Նորա Հոսեփյանին եւ իրենց գծորդներին, ուրեմն AGB-ն հայ բարեկորձական ընդհանուր միությունը փրկել Բերսետրակյանի իր գծորդներին եւ ռագի թեքիա մշակութային միությունը փրկել Էդմոն Ազատյանին եւ իր գծորդներին։ Փարի երթ սիրելի ժողովուրդ, մինչ քաշապատ։